يسد بارتش ماسكام تشاشاكم جاتاغو سكي يثي يسينش فورمي تراغري كامينش فورمي غاوا فاري بيت كاسم كومتن تو يس يثي كوريغيتس تراغري كوم كام دم تش ماسوم يس اسوم كاورز دريتسون كا انتاتسا كاركير و كا هايستاني هارابيتوتسونوم غورتو غورين իսկ դեմ եւ քո միհարկե կլինեն շատ մարդիկ կլինեն որովհետեւ բնական ռեսուրսների շահագործման ոլորտում կան բազմատիպ բազմապիսի շահեր բազմապիսի մարդիկ կարծիքներ բնապահպաններ վնասերներ եւ բնականաբար պետք է դառնի չլինեն ոչ թե ջատագով այլ հենց ասեմ որ դուք լիդիանի ներկայացուցիչն եք եղել կառավարությունում դա այդպես է գիտեք ձեւ մի քիչ ավելի երկար էին կապել որ ես Ռուբեն Վարդանյանի նշանակած բարդ եմ եղել որը որ նախատեսվել է եւ այլն ֆակուզում ասեմ որ ինձ այս աշխատանքին անցնելու առաջարկությունը եղել է վարչապետի կողմից երբևիցե որևիցե կապացություն կախվածություն ու կաշկանդվածություն չեմ ունեցել ու չունեմ ու եթե ես ունենա ինչ նշանակում լիդիանի ներկայացուցիչ ես ուղղակի չեմ հասկանում դա ինչ նշանակում ես հայաստանի հանրապետության կառավարության ներկայացուցիչ եմ աշխատում եմ հայաստանի հանրապետության կառավարությունում եւ իրականացնում եմ գործը ես քրկին անգամ շեշտում եմ ես բացարձակապես չեմ հասկանում պետական կառավարման ապարատում աշխատող մարդ որը որ պետք է լինի ինչ որ մեկի ներկայացուցիչ ինչ որ մեկի շահերը փորձի առաջտանել որովհետև հերևությունը բան եթե ինչ որ որևիցե կաշկանդվածություն կամ որևիցե կապվածություն ես ունենամ ինչ որ խմբի կազմի մարդկանց հետ ես ուղղակի չէի ստանձնի այս աշխատանքը պարզ եւ հասարակ։ Իսկ պարոն Գրիգորյան, իսկ ամուսնացի հետ կապված ձեր վերաբերմունքը հիմա ինչպիսին է։ Պետք է շահագործվի, թե պետք է ականջալուր լինել բնապահպանների կոչին։ 2011 թվականից սկսած որևիցե անգամ ի վերաբերմունքը չեմ փոխել, եթե նայեք որ 11 թվականից սկսած իմ եւ հոդվածներում եւ հարցազրույցներում եւ մինչեւ կառավարությունում դինեմ եւ արդեն կառավարությունում աշխատելու ժամանակ ասել եմ նույն բանը։ Կան անձամ որպես մասնագետ եւ որպես բնապահպան կարծում եմ որ հանքարդյունաբերության այս ծավալների զարգացումը Հայաստանում ճիշտ չի որովհետեւ կարծում եմ որ Հայաստանը կան անձամ որպես մասնագետ եւ որպես բնապահպան կարծում եմ որ հանքարդյունաբերության այս ծավալների զարգացումը Հայաստանում ճիշտ չի որովհետև կարծում եմ որ Հայաստանը կենսաբազմազանության առումով լինելով աշխարհի ամենակարևորագույն վայրերից մեկը, ուսավակի խոսքեր չեմ ասում, կա 25 կարևորագույն վայրեր, որոնցից Եվրոպայում ընդամենը 2-ը եւ 1-ը Կովկասն է, իսկ օրինակ Խոսովի անտառ արքելոցում, որ ընդամենը ավելի մի փոքր ավել 20000 հեկտար է, կենտրոնացված է Կովկասի կենսաբազմազանության 55%-ը։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը կենսաբազմազանության առումով բացարձակապես ուրիշ տեղ զբաղեցնող երկիր է ամբողջ աշխարհում։ Այսինքն հանքարդյունաբերության ծավալները կրճատելու ես հստակ տարանջատենք օրենսդրական եւ բովանդակային մասը։ Ես անձամբ կարծում եմ, որ Հայաստանի զարգացման ուղղությունը պետք է լինի ավելի շատ գիտական, IT ոլորտի զարգացման եւ բնական այս մեջ հարստությունների ավելի ճիշտ ներկայացման, եթե կարիք լինի բրենդավորման եւ այդ գործողությունների միջոցով։ Սակայն կան գործընթացներ, որոնք որ սկսել են նախկինում եւ այնտեղ կան իրավունքի հետ կապված հարցեր։ Նախկին ամուսարի հետ կապված, եթե չեմ սխալվում, 2009 թվականից սկսած այդ կազմակերպությունը ունի փորձակնության դրական եզրակացություն 2009, 12, 14, 16, այդ բոլոր տարիներին նրանք ունեցել են այդ եզրակացությունը։ Որևիցե բնապահպանական փորձակնական գործընթաց չի սկսում, քանի դեռ համայնքը դրական եզրակացություն չի տվել։ Համայնքը դեմ է։ Ուրեմն ձեզ հավատացնում եմ, որ ըստ օրենքի, օրենքի տարի որևիցե բնապահպանական փորձակնական process չի կարող սկսել, եթե համայնքը դրական եզրակացություն չի տվել։ Այսինքն հայտը ընդհանրապես չի սկսում, քանի դեռ համայնքից չի եղել այդ դրական եզրակացություն։ Դուք հիմա կփորձեք հանդիպել համայնքի հետ, հստակեցնելու
հենց այս քարակարտությունը դուք ասում եք տվել է, բայց հիմա այստեղ էլ կոռուպցիա թեմաներ եղել։ Իրենք կարող են տալ, հետո փոշմանել, հետո տալ։ Ես փորձում եմ ամեն դեպքում տարանջատել իրավական գործընթացները բովանդակային։ Բովանդակային ասեցի իմ անձնական կարծիքը, ինչ եմ տեսնում Հայաստանի զարգացման համար։ Իրավական գործընթացների հետ կապված տեսնում եմ ռիսկեր, որոնք որ այդ ռիսկերի շրջանակներում են, որ այսօր այդ 28 մետաղական հանքերում նախատեսվում են ստուգումները, որպիսի վերջապես Հայաստանի բոլոր մետաղական հանքերը, որոնք ունեն շահագործման թույլտվություններ, ընդ որում մի քանիսը որոշները ուղղակի չեն շահագործվում։ Սա նշանակում է, որ պետք է փորձեմ մի փոքր նաև բացատրել ինչի մասին է խոսքը։ Բնապահպանական փորձաքննության դրական եզրակացություն ստանալուց հետո հանքարդյունաբերական կազմակերպությունների գործունեությունը որևիցե ձևով չի ստուգվել և մոնիտորինգի չի ենթարկվել։ Մոնիտորինգի համար ընդերքի օրենսգրքում եղել է կեր, բայց քանի որ հստակեցված չի եղել այդ մոնիտորինգը ինչպես պետք կարվի, ոնց պետք է հասարակություն ներկայացվել, դա չի արվում։ Դա սկսել է այս տարվա հունվարից, օրենքի փոփոխությամբ, ու ասեմ, որ այս կետին ես բացառիկ նշանակություն եմ տալի, որովհետև արդեն այս եռամսյակից սկսած բոլոր մետաղական ընդերք օգտագործողները պարտավոր են հողի, ջրի, մթնոլորտի, կենսաբազմազանության, խոչամբարի բոլոր մասով իրականացնել ուսումնասիրություններ, հետազոտություններ արտոնագրված լաբորատորիաներում, և ամբողջ տեղեկատվությունը պարտավոր են օրենքի ուժով տրամադրել հասարակությանը, և նաև կլինի մեր բնապահպանության նախարարության կայքում։ Կասկածել ունենք, որ նախատեսված գործունեությունը, ինչի համար որ ստացել են նաև թույլտվություններ, կարող է չհամապատասխանի իրականացված այսօրվա և ծավալների առումով և աղտոտումների։ Մասնավորապես մենք այս պահին վերցրել ենք այդ 28 կազմակերպությունների լեռնահատկացման ակտերը և համեմատում ենք փորձաքննությամբ տրված ծավալներին, այսինքն պրակտիկորեն կարող է լինել դեպքեր, երբ որ փորձաքննության շրջանակներում տրվել է շատ ավելի փոքր տարածքի համար հանքարդյունաբերության գործունեություն, սակայն իրական հատկացման ակտը տվել է ավել։ Խոսքը գրում է նաև ծավալների մասին, այսինքն ինչ ծավալի արդյունքի համար թույլտվություն է տրվել և ինչքանն է արվել, ինչով է սա կարևոր։ Հանքարդյունաբերության ծավալը դա մեխանիկական ծավալ չէ, եթե կազմակերպությունը, որը որ ավել արդյունանում է, իրական դա նշանակում է ավել ջրի ռեսուրսների ջրար, ավել ջրի աղտոտում և փոխկապակցված բազմաթիվ գործողություններ, սակայն